within the framework of the Syria Lifeline Project, helps people who are in difficult situations move from Aleppo to Armenia. As of the end of 2016, 113 Syrian Armenians have been moved to Armenia as a part of this project. The Armenian Missionary Association has implemented this project with the help of Reverend Harutsyun Salimyan, who is the head of the Armenian Evangelical Community in Syria. Amerikayi hay avidarachakan ngeraktsutyuna Suryo paderazmi devogutyan entatskin mnayum yergov nergayer mer zhogorti garimerum dzhvarutyunerum mech yev ayspes ojantagelov hay avidaranakan hamayinkin Suryo taratskin Anons Pashkelov, Barenavorum, Pishkagan Okuchun, Duni, Yev Elektraganuchan Abahovman, Nutagan Kojantagutuner, Yev Ail Zerakim. Iskutian Mech, Ice Polora, Uvazer Tebi Ain, Surya Hayutian, Borong, Gametso Utian, Uzen Manal, Suryo Mech. Iskanum Vorong, Gedarabin, Darper, Darper, Tishvabutunere. Roman Korsun Sutsin, Irenz, Ndanegan, Barakanere, Harazatnere, Zavagnere, Amusin, Yevgin, Urishner, Yerehaner, Hatkaves, Gdarabein, Baderazmi, Ipre Artung, Hokehotsi, Iravijaknere, Yevomank, Guzein, Aveli, Parvok, Bayman Nerume, Chirenz, Usum Nagertagan, Zrakirner, Yeraganatsinel, Yevomank, Գործուցուցին իրենց դուները եւ աշխատանոցները այսպիսիներ գուզեին վերադառնալ հայրենիք Հայաստան եւ այսպիսով օժանդակեց նաեւ Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցությունը Lifeline Zrakri Ընդմիջում։ Ես Վիտավիդիս, Գուրսանյանիս եւ Մայրսիրո Պոնոյան շնորհակալություն հայտնել AMAA-ի իրենց օժանդակության համար Լոտուս Կանսուլյան եւ հաստատվել Երևան։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Ես Հակոբ Աթիկյանն եմ, դիգինս Լինդա, բզիկներս Վիկեն, Պաթիլ, շնորհակալություն կհայտնենք AMAA-ն, թե մեզի օգտակար դրնան դարձալ, օգտակար դարձան մեզի օդանավի տիկետներուն, դեպի Հայաստան, Երևան, ադգից Ղարաբաղ, որ հոն հաստատվինք, շատ շատ շնորհակալություն, բոլորին բարձր կատար։ Լիդիա Հաջինարինյան, հոգդեպեր 28-ին եկա, Հարուց Սիլիմյանի միջոցով։ Ես Նազիմ Աշնանյան եմ, Հալեբեն նոր եկած եմ, 20 ամսուս ամսուսին հոկտեմբերին եկած եմ, 4 անդամով եկ, ամսուսինս տղաս եմ, ձտիկ աղջիկ մողնի։ Հալեբը ինքը լավ քաղաք էր, լավ գաբր ենք, որ ամեն տեսակով, բայց աս բադերազմը, որ մեզի կանտեց, վախցուց, մեկ տղամ արդեն զոհ դարի յանի, դերսոր նհատակվեցա, միշտ տղասալ վիրավորվեցավ, մեկ երկու ամիս դուր նստավ շատ բան յանի շատ բադեր վիճակը ուզի աղջիկս միշտ կվախնար գուլար յանի անփանո ոտքի ելանք Հուսեինի սեզի դվերենք շնորհակալ եմ
բատվելի սենեմյանին, որ մեզի գրնակեցավ, մեզի ոս էտիկետովյանի աբահովեց, խրգեց. Whoever desires can connect with the Armenian Evangelical Church, get enrolled, and then move to Armenia at the first opportunity. Պատերազմը կապրինքով սկսան հարցագել, որ սկսան ամեն դեղ կոցվեցավ, ոտով էլիկոպտերները սկսան զանել, մարդիկ պանիղան ամենը ծնցվան և սկսան բարտումներ։ Մենք վերջին պայմաններ շատ դժվար էր աս վերջին ամիսները, այլ չդիմացանք, թբրոցներ եղավ, սկսան հրթիրներ ինալու, երբ որ ես ինտերնետ համացանցը բացի և դեսա վերաբատվելի Սելիմյանը մեզի բիտ օգնե Հայաստան դանելով, անշուշտ մենք իրենց դիմեցինք, շատ-շատ շնորհակալ ենք իրենց, որ մեզի օգնեցին և հոսպերին։ Our organization, in cooperation with the Ministry of the Diaspora, arranges the airport transportation of Syrian Armenians, helps accommodate them in temporary shelters, helps them meet social, educational, and medical needs, and helps pay their rent. Արև, մենք Հալևեն եկել ենք Չորակյան ընտանիք։ Ես դիգինս, երկու աչքներս, զարմիգների պատիլը եր դարոն, մեր մնալ գնգած մորակուրը մեր հետպերեր ենք։ Շատ շնորհակալ ենք իրենց և այստեղի մատվերինալ, բոլորինալ, որ մեզի այս առիթը դվին կարանք Հայաստան կալ, հայրենիք։ We will continue doing our best for our compatriot Syrian Armenians who will come to Armenia. Հետևաբար Սուրիո հայ ագդարանական համայնքը մի քանի տասնյակ ընտանիքներու օժանդակելով Ձանոնք ուղեց տեպի Հայաստան, որպեսի գտնեն քնական վայր, ավելի քնականոն կյանքի և իրենց ծավակներուն համար ավելի ապահով վայր և տեղ։ Եվ այս մեկ կողմեն մենք կտունինք իբրև հայրենատարձության ծրագրի գործածություն, մյուս կողմեն այն ընտանիքները, որոնք բազմաթիվ և բազմապիսի ճշմարությունները գտարավին Հալեբ քաղաքի մեջ, հրթիռներու, ռմբակոծումներու Եվ այլ տարբեր-տարբեր հիրախավորումներու որպես արդյունք, անոնք արդեն ուղված են տեղի Հայաստան և հավաստան կգած են մայր հայրենիքի մեջ։ Շնորհակալության խոսք Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցության գործադիր դունորեն Դիար Զավեն Խանջյանի և ավետարանչականի հոգապարծության ու խնամակալության անձնագազմի, որոնք ունեցան այս հարի դրամացովածությունը և ծրագիրը, որպեսի այս պատերազմական օրերու ճգնաժամի մեջ Հայաստանի տարածքի վրա օվասիսմը ստեղծեն մեր ժողովրդի, որպեսի անոնք կարենան իրենց քնական օրենքը շարունակեն։ Բարձկենիք կատար և թող տերը բարձահավույց ունեցան։